շարվեցուց եք ինչու էի ժամանակ անցնում։ Պատկերացի որ արդեն մեջ արդեն շարվեց ինչու ժամանակ։ Միան բոլորը քեք դրացի, լավ։ Չեք շարժվում, լա, չեք փակում։ Լսեցիք ինձ, Զիբի, ինչու՞ից հետո չեն գնում։ Ինչու՞ից հետո ոչ միտեղ չեն գնում։ Ինձ նայն, արեք։ Նայեք հարցնեմ։ Սպասի, ես փոթեմ նո։ Սպասենք մինչև ծապ-ծապ։ Այո, դրանից հետո մի անգամի ծապ-ծապ դոբդոբը կմիանա ու դուք կերքեք, լա։ Ծապ-ծապ դոբդոբը մի անգամի, իսկ ծապ-ծապ դոբդոբը ինձ կտեսնեք։ Ես էլ ուրախանալու կվազեք իմ մոտ։ Պայմանավորվեցի։ Հասկացա՞ր։ Մարիտիկ հասկացա՞ր։ Ինչուկից հետո չես գնում ոչ մտեղ։ Սպասում եք դոբդոբն է միանում, բոլորը ձեզ ծապ կտան դուք քոն արվեք, ելեն հասկացա՞ր։ Մնացեք, ես հիմա կգամ, Սոնեշկա, մնում եք ձեզ, ես կտամ գամ։ Միատնայից, միատնայից տեսնում աչիքներում, սյո, կացվով ամեջ պատում։ Միատ իմ ավորը, ունա։ Միատ ստեղ, մալվանդեք մի եկեք, սյո, բոլորը հետ երեխեքը ստեղ, գնացի դրա համար, ես գնացի դրա համար։ Հանեցին կուրտչկեքը։ Ստեղ միատ նայքից, նատուսյո, միատ բերախությունը նածիոցից եք տարիք։ Սյո, ապրեք, ավեք առակ։ Հիմա տեսեք ինչ անացին Նատին ուրախացնենք, հեսա միասի հանդեն։ Հեսա բանում է, էտա։ Ճան, ես էլ չեմ թողնի քեզ ուրախացնենք։ Պապան գալիսա։ Սյո, սյո, միատ ուրախացնենք Նատին, սյո, ուրախացնենք Նատին։ Սյո, պատրաս, շարքը կանգնումա Նատին եմ մոտավոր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  Սյո, ծավը տանը, սյո, դուրս են գալիս, սյո, դուրս են գալիս։